Ինձ թվում է, որ այսուհետ ինչ էլ լինի, չեմ դառնա ետ։ Աստծո կամքն է զորավորը, եթե թակես նրա դուռը, քեզ ցույց կտա մի արահետ։ Օ, նրա հետ պիտի կեսեմ նեղ օրերիս լավը միայն, և ցավերս պիտի բուժեմ ոչ թե հաբով, այլ հավատքով։ Ու թե կյանքում ծով հանդիպի, ես այդ ծովը պիտի անցնեմ ոչ թե նավով, այլ քայլելով։ Մութը պիտի լուսավորեմ ինձ այրելով, այլ ոչ թե սոսկ այն ձևերով, որ մթության միջից հանկարծ ձայն ես լսում, թե ես լույս եմ, մոտեցեք ինձ։ Եթե դուք էլ ձայներ լսեք մութ խավարից, չմոտենաք, դա աղմուկն է ծնված վախից։ Լույսը երբեք աղմուկ չունի, անգամ նշույլ մի հնչյունի։ Թե աչք ունես ու տեսնում ես, ականջն էստեղ էլ գործ չունի։ Փորձն ասում են փորձանք չունի, բա փորձանքը ինչ գործ ունի, որ փորձում է փորձանք դառնալ ու դառնում է և շատ հաճախ։ Ապա նայեք, թե բանտերում ինչ է տիրում, քանի հազար մարդու բախտ է վխտում այնտեղ դառն արցունքից, որ դատվել են կեղծ ցուցմունքից։ Ես ավելի շատ եմ խղճում մանուկներին, որ ապրում են ու սովորում այս ուսմունքից, այս ուսմունքից, որ շատերին տարավ անկուշտ դևի բերան, շատերին էլ դև հռչակեց։ Ինչ եք կարծում, դրանից չէր, որ հոգևոր երգը լռեց ու ջլատվեց, և մարդկային սերը քաշին, ինչպես սերն են քաշում կաթի։ Բավական է, որ մի անմեղ հասունանա, հետո պայթի, ու կյանքն էլ իսկ այդ վայրկյանից պիտի փոխի իրեն հունը։ Ես չեմ ուզում այս մի գույնը, որն այլից շլացնում է, դեռ դա ոչինչ, բա ինչ ասեմ, որ շատերիս շնացնում է, դարձնում կեղծի խոնարհ ծառան, սուտ վկայի կոչում տալիս, անմեղների կործանումից ոչ թե լացս, պաղ քրտինք է վրաս գալիս։ Եվ այսօր մենք մեր շատակեր վիճակից էր, որ դարձանք նենգ, ինչ էլ փոխենք, մեկ է ոչինչ չի փոխվելու, թե ինքներս մենք չփոխվենք։ Շատ խոսելը խաղ է լեզվի, տկար հոգու, թե այս երգը գոնե փոխի գեթ մի հոգու, հոգսս գուցե թեթևանա, որ իմ հոգսն է, իմ, նաև քո, մեր բոլորի, ազատություն քարոզողի, ազատություն, որ հեռու է դեռ շատերից, բայց այստեղ է նա բնակվում, եկեք անկեղծ դուռը թակեք, կդադարենք ապրել։